Դեռ նոյեմբերի կեսերին, երբ հերթական աշխատանքային խորհրդակցության ժամանակ զեկուցվեց, որ Մարիա քաղաքի թվով 12 մանկապարտեզներում դեռևս չեն ավարտվել գազիֆիկացման ու ջերուցման համակարգերի տեղադրման աշխատանքները, քաղաքապետ Տարոն Մարկարյանը խիստ հանձնարարական տվեց պատասխանատուներին մինչև դեկտեմբերի 1-ը ավարտել բոլոր աշխատանքներն ու ապահովել նախակրթարանների ջերուցումը։ Հաջորդող օրերին խնդիրը մշտապես մնաց քաղաքապետի ամենօրյա հսկողության ներքո։ Մարիա քաղաքի բոլոր 161 նախակրթարանները դեկտեմբերի 1-ի դրությամբ արդեն ջեռուցվում են։ Դավթաշեն վարչական շրջանի եռահարկ թիվ 59 մանկապարտեզը չջեռուցվող վերջին 12-ից մեկն էր։ Ջեռուցումն ապահովված է նաև շենքի միջանցիկ հատվածներում։ Շատ կարևոր ռազմավարական խնդիր է այս լուծված, նախ երեխաների անվճար պահպանության հարցը և երկրորդը այս ջերմության պահպանության հարցը, որը երեխաների կյանքի և առողջության պահպանության համար շատ կարևոր նախադրյալ է։ Մեր մանկապարտեզում շատ տաք է, այնքան տաք է, որ մենք նույնիսկ չենք ուզում գնալ դուրս։ Կցանկանայի շնորհակալություն հայտնել գործող քաղաքապետից, պարոն Մարկարյանից, մեր երեխաներին տակ ձմեռն ապահովելու համար։ Հավատացեք, ոչ բոլոր ընտանիքները կարող են ապահովել իրենց երեխաների համար անհրաժեշտ ջերմությունը։ Մենք շատ ծնողները հատկապես շատ անակնկալի եկան, երեխաները նույնպես, նրանք ոգևորվածությամբ եկել եւ ասում էին, որ այսօր մենք ջերմություն ունենք, չեն ուզում այստեղից գնալ։ Մանկապարտեզի ներսում միջին 18 ջերմաստիճանը գերազանցված է։ Փոքրիկը պապիկի մոտ է շտապում։ Դաստիարակները խոստովանում են, հազիվ են համոզել, որ տուն գնալու ժամանակն է։ Կարևորը, որ երեխաները դուրս են գալի, դեմքը ժպիտի մեջ է։ Արաբկիրի թիվ 23 մանկապարտեզում ևս վերջին շտկումներն արված են։ Տարիներ շարունակ ջերուցման տարատեսակ հնարքներն այստեղ ևս մնացել են անցյալում։ Երեխաներն էլ այլևս ստիպված չեն լինի խմբասենյակներում նստել վերարկուներով։ Տարիներ շարունակ ձմեռվա սեզոնին երեխաների բացակայությունը շատ էր մանկապարտեզում։ Այսօր գրեթե նվազագույնի է հասել բացակայությունները։ Երեխաները գալիս են մանկապարտեզ այնքան ուրախ, այնքան հաճույքով, շուրջ 270 ծնողի անունից։ Խորին շնորհակալություն եմ հայտնում Երևանի քաղաքապետ պարոն Տարոն Մարկարյանին, ով շատ արագ, կարճ ժամանակում և որակով կարողացավ կազմակերպել ջեռուցման աշխատանքները։ Մեր քաղաքապետարանը հնարավորություն ձեռնեց, որ մեր երեխաները այդպիսի լավ պայմաններում, տաք հոգ սենյակներում իրենք ժամանց անցկացնեն և իրենք բավականությամբ գան և վերադառնան տուն, իրենց հուշերը պատմեն իրենց ծնողներին։ Դեկուս անցյալ տարի էլ վերցնենք իմ բալիկը, որ հաճախում էր, շատ ցուրտ էր։ Իսկ այսօր ես հանգիստ արդեն թեթև իրեն հագցնում եմ և համոզված եմ, որ ոչ մի պրոբլեմ չկա։ Հատկանշական է, որ վարչական մի քանի շրջաններում գործող մանկապարտեզներում ջերուցման համակարգ անցկացնելու համար նախ լուծվել է թաղամասերում գազիֆիկացման խնդիրը։ Թերևս որպես ամենախոսուն օրինակ նշենք 16-րդ թաղամասն ու այստեղ գործող թիվ 50 նախակրթարանի ապակեպատ տիպային շինությունը, որն առաջիններից էր, որ գազիֆիկացվեց, ու հիմա այստեղ էլ թե պատերից ներս և թե հոգեպես ջերմ ու անկաշկանդ մթնոլորտը կլինի չընդհատվող։